Վայելուս և բարի առավոտ ենք ասում մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, եթերում բաց սենյակն է և ինչպես տեսնում եք, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարը և Արփինեն։ Բարի լույս և բարի առավոտ սիրելիներս։ Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, ժամանակը հոսում է, այսօր խոսելու ենք ժամանակից և ուզում ենք ձեզ մաղթել, որ ժամանակը անցնի ձեր կողքով և ձեր տարիքը չկարողանա ավելանալ և միշտ կարողանաք ժամանակի որոշ հատվածներում թողել գեղեցիկ հիշարժան պահեր և որ հետ նայեք կարողանաք տեսնել հրաշալի և ուրախ ձեր մեջ ուրախություն և ջեր մտնելով տարաչացնող պահեր։ Այո, ամերիկյան գիտնականները հարգելիներս մեզ են ներկայացրել մի փաստ, հետաքրքիր փաստ թերևս, և նրանք ասում են, որ մարդու պարծվում է, որ մարդու կյանքի տևողությունը կախված է ոչ միայն այն պայմաններից, թե նա ինչպես է ապրում իր կյանքը, ինչ վատ սովորությունների հետ է շատ առնչվում, այլ նրանից, թե որ հարկում է մարդը ապրում, և փաստում են ամերիկյան գիտնականները, որ եթե մարդ բնակվում է ավելի բարձր հարկերում, ապա նա ավելի շուտ է ծերանում, քան նրանք, ովքեր ապրում են երկրին ավելի մոտ։ Այո, ամերիկյան ստանդարտների և տեխնոլոգիաների ինստիտուտի գիտնականների խոսքերով ծովի մակարդակից որքան բարձր ապրում մարդը, այնքան շատ ավելի արագ է ծերանում։ Նրանք հաշվարկել են գերճեշգրիտ ատոմային ժամացույցով, որը կարող է սխալվել, պատկերացրեք, 3.7 միլիարդ տարում կարող է այդ ժամացույցը շեղվել ընդհանուր 1 վայրկյան, և նրանք այդ ժամացույցի այդ կարողացել են չափել մարդկանց ապրելու տարիքը, ըստ կախված նրանց ծովի մակարդակից բարձր կամ ցածր գտնվելու վայրից, և կարողացել են իսկապես նման եզրահանգման գալ։ Եվ հետաքրքիրն այն է, Էդգար, որ նրանք օգտագործել են 2 այդպիսի ժամացույցներ, մեկը դրել են 30 սանտիմետր ավելի բարձր, քան մյուսը, և պարզվել է, որ վերևում գտնվող ժամացույցի մոտ վայրկյանները շատ-շատ ավելի արագ են ընթանում, բավականաչափ արագ, քան այն ժամացույցին, որը 30 սանտիմետր ներքև էր գտնվում, և հենց այդ փորձի հետևանքով էլ պարզել են, որ իսկապես այն մարդիկ, ովքեր բնակվում են ավելի բարձր վայրում, ժամանակը ընթանում է արագ, և հետևաբար մարդն ավելի արագ է ծերանում։ Այնպես որ նրանք խորհուրդ են տալիս, որ տեղափոխվել ավելի ցածր հարկեր, ավելի ներքևի հարկեր, և նրանք ասում են ընդամենը գուցե դուք 3-րդ հարկում եք ձեր հարևանի 2-րդ հարկում, այդ մի հարկը կարող է անգամ գուցե անզեն աչքով չտեսնենք, բայց ասում են, որ ավելի շուտ կարող եք ծերանալ, և փաստորեն այսպիսով մարդիկ որքան կբարձրան 1 ֆունտ 30 սանտիմետր վերև կծերան 90 միլիարդերորդ վայրկյան ավելի արագ, քան նրանց տակի հարևանները։ Ամեն դեպքում նաև պետք չէ խորանալ այսպիսի հարցերի մեջ, մենք այս մասին մտածելու առաջ շուտ կծերան, քան վերևի հարկում ապրող։ Այո, իսկապես պետք չէ շատ մտածել, պետք է նաև կյանքի իրավիճակներին և գնալ առաջ։ Այո, հարգելիներս, մնացեք Ֆորտունայի եթերում, հետաքրքիր փաստերը դեռ առջևում են։ Սիրելի հեռուստադիտողներ, Արփինեն խոստացա, որ հետաքրքիր փաստեր կան առջևում, և հիմա այդ պահն է, և շատ հետաքրքիր իսկապես ինֆորմացիա ենք ցանկանում ձեզ ներկայացնել, և առաջին ինֆորմացիան սա է. մրջյունները երբեք չեն քնում։ Գիտեիք արդյոք այդ մասին, ես օրինակ չգիտեի, և ինձ համար շատ զարմանալի է, ինչպես կարող եմ ինչ-որ կենթանի օրգանիզմ արարածը չքնել, և անգամ ծաղիկներ կարող գիշերը քնում են, չէ՞, փակում են, ցերեկը բացվում են, բայց մրջյունը փաստորեն կարողանում է չքնել և այդքան աշխատել։ Բրավո։ Այո, երկրորդ հետաքրքիր փաստը հարգելիներս բույի հետ է կապված, և ասվում է, որ բուն միակ թռչունն է, որ կարող է տեսնել կապույտ գույնը։ Մազերը իրենց մեջ պարունակում են մեծ քանակությամբ ինֆորմացիա, սա շատ հետաքրքիր է, և անգամ 7 օրվա ընթացքում այդ մազերից կարելի է վերցնել ինֆորմացիա, թե ինչ է գել, ինչ է խմել, և հաճախ դրա համար կրիմինալիստները հենց մազերից են վերցնում շատ ինֆորմացիա մահացածի մասին, թե ինչ է եղել, ինչ է կատարվել։ Այնպես որ հետևեք, որ ձեր մազերը ոչ մի տեղ չմնան, թե չէ ձեր մասին շատ տեղեկություններ կիմանան։ Այո, երրորդ հետաքրքիր փաստը հետևյալն է, հարգելիներս, երկիր մոլորակի 10%-ը կազմում է սառույցները և այսբերգները։ Գիտեիք արդյոք, որ մարդը և բանանը շատ ընդհանրություններ ունեն։ Այո, մարդու և բանանի ԴՆԹ-ը 50%-ը համընկնում է իրար։ Մեզ շատ անծանոտ, այսպես կարելի է ասել, մի սովորություն կա Չինաստանում, որ շաքար ներողություն թեյի մեջ շատ ժամանակ նրանք ընդգծում են ոչ թե շաքար, այլ աղ։ Այո, զարմացնում են չինացիներն ինչպես միշտ։ Վատ լուր բոլոր ցխախոտ օգտագործողների համար գիտնականները փաստում են, որ 1 ցխախոտը կարճացնում է կյանքը, կրճատում է 5 րոպեով, այնպես որ
հնարավորն է քիչ ծխեք, գոնե ենթադրենք 1-ում մեջ, այսպես ասած, որ 5 րոպե ավելացնեք իր ծխեք։ Այո, կենթանիների մեջ շատ հետաքրքիր փաստ են իրենց մեջ պարունակում օցերը։ Օցերը կարող են քնել 3 տարի անընդ մեջ չընդունելով ոչ մի սնունդ։ Էշտենը մինչև 9 տարեկան չէր կարողանում խոսել եւ նրա ծնողները մտածում էին, որ նա թեր զարգացած երեխա է եւ հավելյալ ինֆորմացիա ասեմ, ովքեր չգիտեն, նաեւ նրա դպրոցի ուսուցիչները ասում էին, որ անգամ ծաղրելով մենք այնքան տաղանդավոր չենք, որ ձեր երեխային կարողանանք ուսուցան, խնդրում ենք տարեկտուն, բայց իշնորհիվ ծնողի մոր համառության կարողացավ այնքան կարդալ տանը, որ նա կարողացավ դառնալ 20-րդ դարի լավագույն գիտականներից մեկը։ Այո, իսկապես։ Եվ այսպես հարգելիներս 25 լիտր մաքուր ջրի մեջ, եթե լինի 1 կաթիլ անգամ նավթ, ապա ջուրը դառնում է ոչ պիտանի խմելու համար։ Սահարայի անապատում եղել է 1 անգամ, որ ջունով է պատվել, եւ դա եղել է 1979 թվականին փետրվարի 18-ին։ Այո, իսկ դուք գիտեք, սիրելի հեռուստադիտողներ, որ մաքուր ոսկին շատ փափուկ է եւ այն կարելի է նույնիսկ տրորել ձեռքով։ Ասեղի լայնություն ունեցող ջրի շթով օրը հոսում է 840 լիտր ջուր։ Այո։ Այսքան հետաքրքիր ինֆորմացիան է, կարծում եմ հետաքրքիր է։ Այո, իսկապես կարծում ենք հետաքրքիր է։ Այո, ճիշտ վերաբերում եմ ոսկուն, կարծում եմ նա այդ շատ բաներ են խառնում, ձունում, որպեսզի նա մեր աշխարհը, այո, տեսքը ստանա, որ մենք տեսնում ենք այդ մատանիները, ականջողերը, դրանք իրականում շատ իրենց ավելի ուրիշ մետաղներ են ապահովում։ Պարունակում քան իսկական ոսկին է, իսկապես։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, վարսահարդարական տեսահոլովակ Ֆորտունայի եթերում։ Վերադարձել ենք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, շնորհակալություն Ֆորտունա մարզային ընտրելու համար, եւ այսպես այսօրվա մեր եթերաժամի 3-րդ բաժնում են գտնվում, եւ պետք է ներկայացնենք մարդկային 5 հետաքրքիր տեսակներ, եւ ուշադիր հետեւեք եւ տեսեք, թե ո՞ր տեսակին եք դուք ինքներդ պատկանում։ Եվ այսպես առաջինը բարեխիղճ տեսակն է, նրանց ում կարելի է ընդգրկել այս տեսակի մեջ, ինչպես նշեցի, շատ բարեխիղճ մարդիկ են, նկարագրվում են որպես կազմակերպված և հուսալի անհատականություններ։ Եթե ամուսնազույգը բարեխիղճ տեսակի մարդիկ են, ապա դուք շատ հաջողություններ եք ունենում հատկապես կարիերայում, քանի որ բարեխիղճ տեսակի մարդիկ իրենց դրական լիցքերը և այդ իրենց ունեցած լավ տեսակը փոխանցում են իրենց զույգին և դառնում է իդեալական զույգ։ Հաջորդը էքստրավերտն է։ Մարդիկ, ում մոտ վարարտահայտված են էքստրավերտի գծերը, բարացիորեն լիցքավորում եւ հաճույք են ստանում մարդկանց հետ հաղորդակցվելիս։ Նրանք շատախոս են, թեթև բնավորություն ունեն եւ հարմարավետ են իրենց զգում, երբ ուշադրության կենտրոնում են։ Կողքից նայելուց նրանք հնարավոր է մեծամիտ եւ շահամոլ մարդու տպավորություն թողնեն։ Հետաքրքիր փաստ։ Ուշադրություն դարձեք ձեր սեղմանը։ Գիտնականները ապացուցել են, որ մարդիկ, ովքեր ուժեղ են սեղմում ձեռքը, նրանք ավելի հակված են լինելու էքստրավերտներ, սակայն դա ավելի շատ վերաբերում է տղամարդկանց։ Ահա թե ինչ։ Երրորդը, հարգելի հեռուստադիտողներ, զիջող տեսակն է, եւ նրանք ու մոտ մեծ է զիջողականությունը, որպես օրենք հավատարիմ, բարի, սիրառատ մարդիկ են։ Նրանց գործողությունները անթաքույց ուղղված են նաեւ այլ մարդկանց, այսինքն նրանք իրենց զիջողականությամբ նաեւ բարօրություն են բերում իրենց կողքի մարդկանց, եւ հետաքրքիր փաստը հետեւյալն է. Եթե դուք փնտրում եք ֆինանսական ներդրող, ապա ուշադրություն դարձրեք այն մարդկանց, ովքեր ունեն բնավորության այս տեսակներ, ինչպես ցույց են տվել հետազոտությունները։ Հենց այսպիսի մարդիկ են կորցնում համեմատաբար ավելի քիչ գումար ռիսկային գործարքներում։ Չափազանց բաց ներդրողը իր ինքնավստահության պատճառով ունի ձախողվելու ավելի մեծ շանսեր, քան զիջող տեսակի մարդիկ։ Հաջորդը՝ բաց նոր փորձի համար։ Մարդիկ, ովքեր տարբերվում են իրենց բաց լինելով, օժտված են լայն հետաքրքրությունով եւ հարուստ երևակայությամբ։ Նրանք հետաքրքրասեր են, ամեն ինչին ցուցաբերում են ստեղծագործ մոտեցում եւ գերադասում են բազմազանություն գորշ առօրյայի փոխարեն։ Նրանք հաճախ ինքնահաստատման եւ սեփական պոտենցիալի իրացման փորձ են անում։ Այդ պատճառով նրանք հաճախ բնորոշվում են որպես թեթևամիտ եւ ծրված։ 5-րդ եւ ամենավերջին տեսակը, հարգելի հեռուստադիտողներ, նյարդային տեսակին պատկանող մարդիկ են։ Այս տեսակի մարդիկ շատ էմոցիոնալ են, յուրաքանչյուր պարագայում նրանց արձագանքը ակնհայտ է, թե դրական իրադարձությունների, թե բացասական իրադարձությունների ժամանակ։ Նրանք, եթե այդպիսի վառ արտահայտված ցույց են տալիս իրենց էմոցիաները, ապա պատկանում են նյարդային տեսակի մարդկանց։ Այս տեսակի մարդկանց հետ կապված հետաքրքիր փաստը հետևյալն է, որ նրանք շատ են ժամանակ կորցնում սոցիալական ցանցերում
ցանցերում եւ նկարներ են հրապարակում ու անընդմեջ դարմացնում իրենց ֆոտոալբոմը։ Այո, մենք շատ հաճախ ինքնամփոփ այսպես ապրում են գնալով առաջ եւ շատ հաճախ մենք կարող ենք լսել այն մասին վատ կարծիքներ եւ մենք չփոխենք, բայց կարծում եմ ես ընտրեմ այդ մասը տեսակը լինել, հավանաբար ես կոնե փորձում եմ, որ միշտ փորձում եմ նաեւ կողքից ինձ նայել եւ փոխել փորձեր անել փոխվելու։ Կարող ենք ինչքան դժվար լինի փոքրինչ փոփոխություն մտցնել մեր տեսակի մեր բնավորության մեջ, իհարկե դեպի ավելի լավը, որպեսզի նաև հեշտ լինի մեր շրջապատի մարդկանց հետ հաղորդակցվելը, հաճելի լինի մեր ներկայությունը նրանց համար։ Ահա, այնպես որ երկրորդ աչքը, այսինքն կողքից մեզ հետևելը շատ օգտակար է, հարգելիներս, եւ այսպես իրոք հեռուստադիտողներ տեսնենք, թե ինչ է պատրաստել նաև մեր գործընկերուհի Անին։ Բայց եթե բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, մեր գործընկերուհի Լիաննան նույնպես նոր է միացել, ասում ենք բարի լույս, բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ եմ, շնորհակալություն։ Ձեր ինչպես տեսնում եմ նույնպես։ Այո, մենք նույնպես։ Մերը գարնանային եւ հետաքրքիր է, ինչ ամենայից ենք այսօր զրուցում։ Շատ գեղեցիկ թեմա է, աշխարհի ամենամեծ եւ ամենագեղեցիկ քարանձավից ենք խոսելու։ Եվ աշխարհի ամենամեծ քարանձավը գտնվում է Վիետնամի եւ Լաոսի սահմանին։ Այն անվանել են Շոն Դոնգ եւ հայտնաբերվել է դեռ 1991 թվականին տեղաբնիկներից մեկի կողմից։ Անա Վիետնամի Կեբանգ պարկում, ազգային պարկում զբոսնելու ընթացքում պատահաբար տեսնում է այս քարանձավը, սակայն այնտեղից լսելով ջրի սոսկալի ձայներ չի համարձակվում ներս մտնել եւ տեսնել ինչ կա այնտեղ, եւ տեղացիներն էլ հենց իրենք անվանում են Շոն Դոնգ այս քարանձավը, բայց ոչ ոք չի համարձակվում այդպես էլ գնա եւ հետազոտի, եւ թեև նրանց այդ ժամանակվանից է հայտնի եղել այս քարանձավի մասին, բայց աշխարհին հայտնի է դարձել 2009 թվականին միայն, երբ բրիտանական գիտնականների խումբը հայտնաբերում եւ որոշում է ներս մտնել, իջնել այնտեղ եւ ուսումնասիրել։ Վախը դրել են այլով, ուսումնասիրելով գտնում են բոլորովին մի նոր աշխարհ այստեղ, որը ունի 9 կիլոմետր երկարություն եւ ամենաբարձր կետը 200 մետրի է հասնում, լայնությունն էլ 150 մետրի։ Տեսնելով, ուսումնասիրելով այո այս քարանձավը, շատ զարմանում եմ եւ տեսնում եմ, որ իրոք աշխարհի ամենամեծն է սա, եւ ոչ միայն մեծ, այլ շատ գեղեցիկ է։ Այստեղ կա, ինչպես նշեցինք, Արագահոս մի գետ, որի ձայնն էլ հենց լսել են տեղացիները, կան շատ գեղեցիկ լճակներ, կան նույնիսկ լողափեր կան այստեղ, եւ շատ ուրույն, մի նոր ուրույն բուսական եւ կենթանական աշխարհով հարուստ մի վայր է սա։ Այստեղ կան նույնիսկ շատ հին ժամանակներից եկող քարատեսակներ, շատ գեղեցիկ ձևավորված, նույնիսկ 70 մետր բարձրության հասնող չեչաքարեր, եւ նաեւ պատված այնտեղ կան 3 մետր բարձրության հասնող ջունգլիներ, որտեղ շատ հետաքրքիր եւ շատ տարբեր կենդանիներ են բնակվում։ Իդեպ հենց այս խիտ ջունգլիներով պատված լինելու փաստն էլ հենց խոչընդոտել է, որպեսզի հարյուրամյակներ շարունակ մարդիկ չնկատեն են այս քարանձավը։ Բայց նկատելով եւ բացահայտելով, բացահայտել են իրոք մի նոր աշխարհ, շատ գեղեցիկ բնությունով, շատ գեղեցիկ տեսարաններով քարանձավ։ Իդեպ քարանձավը շատ հին ժամանակներից է ձևավորվել, 2.5 միլիոն տարի առաջ վանից ջրհեղեղների արդյունքում կամաց-կամաց ձևավորվել են այս գեղեցիկ քարանձավը։ Հանկ նույնպես ունի ջունգլիներ, ափսոս այն քարանձավը պատված չէ, թե հակառակ դեպքում տեսարժան վայր կլիներ։ Հետարքիրը երեկ դիտում էի էլի հենց քարանձավի մասին շատ տարքիր ֆիլմ էր Սպեկտրում, եւ ինչ զուգադիպություն, հաջորդ առավոտյան դու խոսում ես դրա մասին։ Իդեպ այստեղ նաեւ բացվել է զբոսաշրջիկների համար, եւ առաջին խումբ զբոսաշրջիկները 2013 թվականին է այցելել, եւ ստիպված են եղել պարաններով իջնել քարանձավ, իրենց հետ տանելով իրենց ուսապարկերը, իրենց մթերքները, եւ մի քանի օր այստեղ շատ հրաշալի ժամանակ անցկացնելու համար։ Իդեպ ծախսել են ամենաքիչը $3000 մուտքի համար,
բայց ամեն դեպքում մի քանի օր է պահանջում, որպեսզի այս գեղեցիկ տեսարանը ուսումնասիրվի եւ տեսնեն այդ հրաշքը։ Իրոք հրաշքը ես էլ եմ տեսել նկարներով, շատ գեղեցիկ լճակներ կան, շատ գեղեցիկ տեսարաններ։ Էքստրեմի սիրահարների համար հաճելի իհարկե։ Իհարկե որոշ սեզոնների փակ է լինում, քանի որ այդ ջրհեղեղի սեզոններ են լինում, որտեղ տեղ լցվում են ջրով, այդ ընթացքում փակ է լինում այցելուների համար, մնացած դեպքում կարելի է նաև այցելել եւ դիտել։ Այո։ Շատ շնորհակալություն Լիաննա, ինչպես միշտ մեզ եւ մեր հեռուստատեսողին մատուցում ես այն ամենաամենաբարձր մենք այո, չենք իմանում եւ նոր ենք գտնում։ Ես էլ ուրախ եմ, որ հետաքրքիր փաստեր կարողանում եմ գտնել։ Իհարկե շատ-շատ են մեր աշխարհում հետաքրքիր եւ շատ գեղեցիկ վայրեր, այնպես որ կաշխատենք առադառնալ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք սիրելի հեռուստատիտողներ շարժվում ենք առաջ եւ երաժշտական կատարում։ Բարելու սիրելի հեռուստատիտողներ, վերադարձանք տաղավար, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին։ Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոցի տնորեն Սանթուրահար Վարդան Դոլմաջյան, բարելուս։ Բարելուս, բարելուս ձեզ։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ լավ։ Եվ սովորաբար ինչպես ենք սկսում առավոտը։ Առավոտը սկսում ենք շատ բարի ժպիտով, բարի դեմքերով։ Ամենաառաջին իմ աղջիկը, որ ասում է պապ ջան, եւ դուշը սպաճում, ամեն ինչ լավ գնում է առաջ։ Իդեպ ձեր տան բոլոր երեցիկ սեր ներկայացուցիչների ամիամյակ ենք շնորհավորում, իհարկե նաեւ ձեր կոլեկտիվի գտնող բոլոր կանանց։ Շատ շնորհակալություն առիթից օգտվելով, Արտնե ջան, ձեզ եմ շնորհավորում եւ Ֆորտունա մարզային հեռուստաընկերության բոլոր կանանց եւ աղջիկների տոնել ենք շնորհավորում։ Շնորհակալություն։ Եվ մեր առաջին հանդիպումից հետո բավական փոխվեց, չէ՞, լավ դեղոն տարի էր։ Ինչ տեղի ունեցավ մեր հանդիպումից հետո։ Ինչ նշանակալի դեպքեր տեղի ունեցավ։ Նշանակալի դեպքերը այն էր, որ 2015 թվականին 100-ամյակի եղեռնի, ուրեմն 100-ամյակի շրջանակներում մենք Վանաձորում, ուրեմն Բաղրամյան 15 հասեում ունենք արվեստի դպրոց, որը ավականու որոշմամբ փետրվարի 24-ին դարձավ Կոմիտասի անվան արվեստի դպրոց։ Եվ ես արդեն 1 տարի ապրիլից այդտեղ տնորեն եմ, եւ շատ պատասխանատու ձևով չենք ուզում միայն եղերնը հիշենք այդ 100-ամյակ իր տեղը, բայց մեծն Կոմիտասի մեր վարդապետի անունը վարպահելով փորձում ենք ինքը որպես արվեստի դպրոց իր բոլոր ճյուղերով դեպի տանենք առաջ։ Եվ եթե հաշվի հետո Նեյ Յորքի ջան, նշեցիք, որ միակն է, չի՞, արվեստ դպրոց, որ Կոմիտասյան ունի գրում։ Այո։ Ուրեմն մարզում միակն է, եթե չեմ սխալվում, հանրապետությունում է որպես արվեստի դպրոց։ Եվ ի՞նչն է դակրքիր, որ ունենք լավ շնորհալի երեխաներ, ի ուրախություն մեզ, և ունենք շատ հրաշալի, քանի որ Կոմիտասից խոսացինք, ունենք շատ հրաշալի երգչախումբ, մանկական երգչախումբ, որ մեր մանուկները եւ Կոմիտասի ստեղծագործություններն են կատարում խմբեր կային։ Իհարկե մեր Արմինե Ներկարարյանի որպես, հա։ Եվ ինչ բերեցիք դուք ձեզ հետ դպրոց, որպես տնորեն արդեն։ Ուրեմն որպես տնորեն առաջի համերգի ժամանակ ես ինքս իմ մուտքով որպես տնորեն եւ սանթուրահար, ես չէի կարա չնվագեմ իմ սանթուրը, ուրեմն ծնվեցին նոր մտքեր, նոր գաղափարներ եւ ի՞նչն էր ուրախություն, համերգի ժամանակ կատարեցի Տեր Ողորմյան եղեռնին նվիրված միջոցառումներ սանթուրով, եւ համերգից հետո մտեցան ծնողներ, ասացին, որ մեր բալիկները շատ են ուզում, որ սովորեն սանթուր։ Ես ստուգեցի երեխաների ռիթմը, սլուխը, եւ մենք 2015-16 ուստարում ունեցա 3 աշակերտ, եւ իր ուրախություն ինձ եւ բոլորիս բացվեց սանթուրի դասարան մեր դպրոցում եւ քաղաքում։ Ահա։ Մի փոքր ավելի մանրամասնենք, թե ինչ դասարաններ են գործում, հա։ Հա, ուրեմն ունենք մենք բաժիններ, տարբեր բաժիններ, ունենք 1 խմբակ, ասենք 2 խմբակ։ Խմբակից սկսենք, ուրեմն ունենք նկարչական խմբակ, ունենք դհոլի խմբակ, ուրեմն գործում են դաշտամուրային բաժին, լարային բաժին, ժողկորձիկներ, երգ,
վոկալ եւ ինչպես նշեցի եւ չախումբը դպրոցի։ Եվ մոտավորապես քանի աշակերտ կա դպրոցում։ Աշակերտ կոնկրետ 84 աշակերտ ունենք, խմբակներն էլ Երևակայի միջև մի 100 աշակերտ։ Ընդհանուր միջև 100 աշակերտ։ Նաև գիտենք, որ մթնոլորտը այդտեղ ջերմ է եւ բարոյական վիճակ կարելի ասել բարձր մակարդակի վրա։ Դուք ինչպես եք գնահատում դա արվեստի օջախի համար, կարծում եմ դա կարևոր հանգամանք է։ Միանշանակ ես նախ շատ հպարտ եմ եւ շատ ուրախ եմ, ունենք շատ լավ մանկավարժներ, լավ կոլեկտիվ, որ շատ այդ ջերմությունը գալիս է կոլեկտիվի մթնոլորտից, եւ մեր մանուկները ինչն է ինձ ուրախացնում, ունենք տղաներ, բավական մեծ տղաներ թվով, որ որպես արվեստի դպրոց, երաժշտական դպրոց այդ ճյուղերով այդ մեր տղաները ուրեմն ցկտում են, սովորեն։ Ոչ միայն տհոլ են ցկտում սովորեն, այլ վոկալ են սովորում, ջութակ եւ այլ այդ մասնագիտությունները, որ շատ է ուրախացնում այս սոցիալ ծանր պայմաններում։ Իսկ ունեք սաներ, որոնք կարելի է նրանց համար այցեքարտ արդեն տարբեր օջախներ մշակութային եւ անապատական մակարդակով կարող են նշանակալի դեր խաղալ։ Ունենք շատ լավ տաղանդավոր սաներ, բայց հատկապես ուզում եմ առանձնացնել Լիլիթ Արզումանյանին, մեր տաղանդավոր ջութակահարուհին է։ Ինքը 15 թվականին շատ մեծ ուրեմն իրադարձություններ եղավ։ Լիլիթը մասնակցեց վերածնունդ փառատոն, բերեց արծաթե մեդալ, եւ այդ փառատոնից հետո ուրեմն մեր մեթոդ կաբինետի ուրեմն շնորհիվ, որոնք հաճախակի վարպետության դասեր են գալիս, ուրեմն մեր Լիլիթին ներկայացրեցինք, տեսան, հետո Երևան գնաց, եկավ, իհարկե Նունե Ղարամանյանի իր ուսուցչուհին է, մեր ջութակի ուսուցչուհին է, և Երևանում աշկի ընկավ, մեր բալիկին նկատեց անգամ Հասմիկ Պողոսյանը, մեր մշակույթի նախարարը, և Լիլիթին նվիրեց խորախուսական ջութակ։ Հա, ասեմ, ավելին ներեցեք մի փոքրիկ էլ ցած առաջ գնանք, մեր Լիլիթը ուրեմն ընդգրկված է մշակույթի նախարարության կողմից, ուրեմն կառավարական եւ մարզային եւ հանրապետական մի այլ մեծ ուրեմն համերգների, եւ հաճախակի է ինքը մասնակցում, եւ հովանավորություն կա հենց նախարարության կողմից, ինքը գնում է պրոֆեսորի մոտ Երևան, ավելի է կատարելագործվում, հուսանք Լիլիթին ավելի մեծ բներում կտեսնեք։ Այո, մենք եւս շնորհավոր ենք Լիլիթին այդ հաղթանակի համար, եւ կներես Էդգար, գիտենք որ պատրաստում եք համերգի ամռանը, մի փոքր խոսենք այդ համերգի մասին, հա, ինչ է իր բնույթով։ Ուրեմն մենք համերգների կարամասը, մինչև մենք ամեն ամիս եւ տոնական եւ ոչ տոնական համերգներ պարտադիր կատարում ենք, այս տարի արդեն հասցրել ենք նշենք խորհրդային բանակի եւ մեր հայոց բանակի ուրեմն շրջանակներում համերգ միջոցառում, եւ այս տարի մեր դպրոցի 30-ամյակն է, ցանկանում ենք մեկ մեծ շուկով նշենք մեր 30-ամյակը, ուրեմն կլինեն ամենամսյա միջոցառումներ, դասարանային համերգներ եւ հյուրեր կունենանք, եւ մենք կգնանք բոլոր բաժիններում, եւ պլյուս մեր խմբակը, նկարչական խմբակը, թույլ տվեք փոքր խմբակից էլ խոսամ, մենք կանանց միամսյակի շրջանակներում մարտի 9-ին ցուցահանդեսի բացում արեցինք, նվիրեցինք մեր կանանց աղջիկներին, մայրերին։ Ինձ ինչ ոգևորեց, որ կար ժամանակահատվածում մեր բալիկները, ուրեմն շատ արագ ճկուն կերպով, Սենիկ Մանուկյանի ղեկավարությամբ, մեր խմբավարը Սենիկ Մանուկյանն է, շատ կար ժամանակում հասանք մեծ հաջողությամբ, եւ ասեմ ավելին, պատրաստում ենք մարտի 31-ին Art Music փառատոն ուղարկենք մեր սաներին, որպես իրանց տաղանդը Երևանում է տեսնեն այդ փառատոնի շրջանակներում։ Եվ ինչ երզար է կատարվում այդ նախապատրաստական ընթացքում։ Երեխաները ոգևորված են, բացի նկարչական ուղարկում ենք մեր վոկալ բաժնից, ուրեմն Մարետա Պապանյանին եւ մեր Լիլիթ Արզումանյանին, ինչպես նշեցինք, երեխաները ոգևորված են, ծնողները ոգևորված են։ Ասեմ ձեզ, կլինի հաղթանակ, չի լինի, ինձ համար առաջին են, որ երեխաները գնան այդ փառատոնին մասնակցեն, մեզ համար առաջին են, որ երեխաների մասնակցությունը ապահովենք։
Կա կերպարվեստի բաժին, վոկալ բաժին, կա ջութակի բաժին և որպես սանտուրի բաժին, որպես արվեստի ներկայացուցիչներ, խանդով ենք վերաբերվում, կա թատերարվեստի բաժին, թե ոչ։ Ուրեմն ես մեծ ցանկություն ունեմ ինքս որպես արվեստագետ, երաժիշտ, որպես արվեստի դպրոց պարտադիր բացվելու է, չգիտեմ երբ կլինի այդ հնարավորությունը, սակայն փորձեր կատարվել են, ինքս հայտարարություն էլ եմ տվել, բայց մի փոքր մեր բնակչությունը ուրեմն լավ չարձականքեցին, էլի։ Ընթացքում հուսանք ունենանք խմբակ պարտադիր, որովհետև որպես արվեստի դպրոց է բեմի կուլտուրայի հետ կապված կլինի, այնտեղ բարի ամեն ինչը զուգորդված, ցանկությունս այն է, որ մեր դպրոցում բոլոր ճյուղերն էլ և ձեր ուզած թատերական անպայման բացենք։ Եվ հետարքիրը հենց ձեր մասնագիտական բնագավառում, սանտուրի բնագավառումի շնորհություններ ունենք, համերգներ, ելույթներ։ Հաճախակի ուրեմն հրավիրվում եմ ես և Երևանում, և մեր Վանաձորում, և Հանրապետությունից դուրս էլ մեծ առաջարկներ եմ ստանում, սակայն զբաղվածությունը որպես տնօրեն և այլ մի փոքր պասիվացել է, բայց հուսանք, որ այս տարվա երկրորդ կեսին կլինի հյուրախաղեր դեպի Եվրոպա։ Հիմա այտենց քննարկման փուլում են, քանի որ ինքս ինձ մի կողմ եմ դրել, իմ այս պահին ուշքու միտքը այսպես ասած դպրոցն է, մեր սաներն են, որովհետև ես որոշ բաներ հասել եմ, կցանկանա մեր մանուկները ավելին հասնեն։ Խոսենք ընդունելության մասին, ո՞ր տարիքից կարող են երեխաները ընդունվել արվեստի դպրոց։ Ուրեմն տարիքը սկսում է 6 տարեկանից, նայած բաժիններ, ուրեմն հիմնականում 6 տարեկանից են ընդունվում, դաշնամուրային և լարային բաժինը 7 տարի է, ազգային նվագարանները և վոկալ երգեցողությունը 5 տարի են, ընդունելությունները օգոստոս ամսից են լինում, մենք ուրեմն երաժշտական դպրոցի արվեստի դպրոցները միշտ լինում են հանրակրթական դպրոցների հետ զուգահեռ ժամանակահատված։ Ներկայիս զրուցակիցներ քանի՞ սարում են։ Եվ ինչքան կարող է տեղավորել մինչև դպրոցը։ Դպրոցը մինչև 250-ից 320 կարող է տեղավորել, ներկայինս խմբակն էլ հետ ունենք 120։ 120։ Այդ ամեն դեպքում քիչ է։ Հա։ Բայց ուսանք ավելին կլինի և այնպես թող լինի, որ այդտեղ չնասեք կներ 200-ին հրացել է արդեն։ Նորը կբացի այդ դեպքում։ Եվ 2016 թվականին ինչ է սպասվում մեր դպրոցին։ Ուրեմն 2016 թվականին մեր դպրոցին սպասում են տարբեր իրադարձություններ և մշակութային առումով և վերանորոգման առումով, և հատկապես 2016 թիվը մեր ուրեմն քաղաքապետարանի մշակույթի բաժնի Գորբացյանի գլխավորությամբ հունիս ամսին կլինի մարզային կոմիտաս մրցույթը, և մեր դպրոցի հետ կապված ինքս ես ներգրված եմ այդ մրցույթի կազմակերպչական որոշ հարցերում, մի օր հուսանք դա առանձին հաղորդում կլինի, կներկայացնենք, ամռանը հունիս ամսին սպասվում է փառատոն, որոնք մեր լոռու մարզի երեխաները, բոլոր արվեստի և երաժշտական դպրոցի սաները կմասնակցեն երկու տարիքային խմբերում, այնքան որ մեր բալիկները ավելի լավ ճանաչեն մեծն կոմիտասի ստեղծագործությունները։ Վանաձորի երաժշտական դպրոցների հետ կապված երեխաները շփում ունեն։ Այո, բոլոր դպրոցների հետ ես ինքս էլ եմ շփվում, մեր սաներն էլ են շփվում։ Համատեղ համերգներով հանդես գալիս։ Այո, 2015 թվականին ունեցանք դեկտեմբերի 18-ին իդեպ բոլոր երգչախումբների համաշխարհային օրն է, և մեր դպրոցը, առաջի դպրոցը և մեր Վանաձորի քաղաքապետարանի ուրեմն երգչախումբը համատեղ համերգ եղավ, և վերջում բոլոր երեխաները երգեցին մեր մեծ երգչախմբի հետ, երգեցին համատեղ մի համերգ և շատ գեղեցիկ ընդունվեց։ Այս տարի սպասում ենք ֆրանկոֆոնիայի շրջանակներում էլի համատեղ համերգ, որը կազմակերպում է մեր մշակույթի բաժինը, ցանկանում ենք, որ երեխաները պարտադիր շփվեն իրար հետ, որովհետև մտքեր փոխանակելիս երեխան երեխային տեսնելով ավելի կսարկանա ըստ մեզ։
Կարծում եմ բնակչության հետարքի եւ արծավաճառը ինչքան է ծառայության արժեքը, այսպես ասած։ Ուրեմն հենց դպրոցը, ինքը որոնք որ դպրոց որպես դպրոց, իշնորի մեր համանքի ղեկավար պարոն Սամվել Տարփինյանի, ուրեմն հանրապետությունը միակ դպրոցն է, որ այդպես մատչելի է։ Ուրեմն ազգային նվագարանը ջութակ բաժինները 1500 դրամ է, իսկ դաշնամուրը 2000 դրամ է։ Չեղածի հաշիվ կարելի ասել։ Խմբակներն է, որ խմբակները իրանք են վճարում, վարձավճար են տալի, խմբակները 3000 դրամ են, բայց համայնքին պատկանող այդ բաժինները այդպես մաչելի են։ Այո։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, մեր եթերաժամը մոտեցավ իրավարտին, եթե ունեք խոսք մեր հեռուստադիտողին, խնդրեմ։ Ուզում եմ ողջունեմ բոլորիս մեր վանաձորցիներին։ Մենք ունեցել ենք լավ ավանդույթներ, ունեցել ենք շատ լավ կոմպոզիտորներ եւ աշուղական արվեստում եւ դասական արվեստում։ Ուզում եմ մատնանշել Գրիգոր Հախինյանին, Էդվարդ Կրզարդումյանին եւ մեր ուրեմն Կուսան Զաքարյանին։ Ցանկանա որ մեր ավանդույթները ինքներս բոլորս ամեն մեկս մեր բնակավարում արվեստի, մեր Վանաձորը, մեր 5 իրովականը Ղարաքիլիսան դեպի առաջ բերենք եւ մեր մանուկները ավելի առաջ գնան եւ արվեստի բնակավարը շատ ճոխ ձևով զարգանա մեր քաղաքում։ Շնորհակալություն։ Իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, երաժշտական կատարում։ Սիրելի հեռուստադիտողներ, այս բաժնում ուզում ենք ներկայացնել հետարքի աֆորիզմներ եւ Կարլ Յունգի հայտնի հոգեբանի մտքեր ենք ուզում ներկայացնել՝ կյանքի իմաստի բացակայությունը կրիտիկական դեր է խաղում նևրոզի էթոլոգիայի մեջ։ Վերջին հաշվով նևրոզը պետք է հասկանալ որպես իմաստը չգտած հոգու տառապանք։ Տառապանքը ոչ թե գենետիկական բնույթի որևէ նևրոզից, այլ սեփական կյանքի անիմաստությունից ու աննպատակություն։ Այսինքն հիմնականում երբ որ սայնս համար բացահայտում են, երբ որ տեսնում ենք ինչ-որ մեկի նևրոզ ոզին մեջ, փաստորեն այս մարդու կյանքում շատ հավանական է, որ նպատակի բացակայությունն իր կյանքի իմաստի արժևորման։ Ահա, բայց թերևս մեկտեղ կարելի է նաև ուրախալի փաստը նշել, որ դա չի կարող համարվել որպես շատ, այո, գենետիկական հիվանդություն եւ ուղղակի մարդը ինքն իր վրա աշխատելով կարող է։ Այսինքն հատական է, ինդիվիդուալ է յուրաքանչյուրի մոտ։ Այո։ Երկրորդը, որ մեզ առաջարկել է Կարլ Յունգը, հետեւյալն է, սիրելի հեռուստադիտողներ, ձեր հայացքը հստակ կդառնա միայն այն ժամանակ, երբ կարողանաք նայել ձեր սեփական հոգուն։ Սա եւս խորի մաստ միտք եւ ինձ թվում է յուրաքանչյուր մարդ պետք է աշխատի ինքն իր վրա, որպեսզի լավ ճանաչի իսկ մարդուն ճանաչելու լավագույն միջոցը նրա հոգու մեջ թափանցելն է։ Սա նույնպես ինքնաճանաչման հետ կապ ունի հաջորդ միտքը։ Այն ամենը, ինչ նյարդայնացնում է ուրիշի մեջ, կարող է բերել ինքնահասկացման։ Այո, շատ բաներ, որ մենք ուրիշի մեջ տեսնում, նյարդայնում ենք, ասում ենք, ես այսպես չեմ վարվի, եւ դա կարծես ինքնահասկացման է տալիս։ Ահա, բայց կարող ես քեզ բռնացնել այն մտքի վրա, որ ժամանակին դու նույնպես կատարել ես հենց այդ նույն սխալը։ Ահա, հաջորդը հետեւյալն է՝ կյանքը ունայն է միայն ունայնությունը հետապնդողների համար։ Այսինքն սա թերևս կարող ենք մեկնաբանել այսպես, որ մենք ենք որոշում, թե մեր կյանքը ինչպես կարող է դասավորվել, եթե ինչ որ իրադարձություններ չկան մեր կյանքում եւ շատ է, չէ՞, լինում, որ դժգոհում ենք, ամեն ինչ ընթանում է միակերպ, մենք պետք է լինենք այդ փոփոխությունը հարգելիներից եւ մենք փոխենք մեր կյանքը։ Անշուշտ շատ խելացի միտք։ Հաջորդը՝ քիմիան կապում է մարդու հետ, երկու անձերի հանդիպումը նման է երկու քիմիական նյութերի կոնտակտի, եթե կա նույնիսկ չնչին ռեակցիա, երկու տարերն էլ փոխվում են։ Կարլ Յունգի հաջորդ աֆորիզմը հետևյալն է. «Անձի ամենամեծ նվաճումը վեհագույն քաջության ակտն է՝ շրջվել դեմքով դեպի կյանքը»։ Այդպես կատարվում է այն ամենի լիարժեք հաստատումը, ինչը կազմում է անձի էությունը։ Այդպես իրագործվում է կեցության համընդհանուր հիմքերին արդյունավետ հարմարումը ազատ ինքնորոշման մաքսիմալ հնարավորության դեպքում։ Հաջորդը պարզապես ցանկացած գաղափար սահմանային վիճակում ունի իր հակադրյալ, այսինքն երբ որ ինչ-որ միտքի մեր մոտ առաջանում, գնալ ենք այնտեղ, այսինքն վայրը անմիջապես նայած զուգահեռ աճում է հակադրյալը, բայց եթե գնամ կարող է ուժ բան լինի եւ այսպես զուգահեռ կարծես սև բանը ցորեն ու որոմ իրար հետ աճում են։ Այո, իսկ զբան է, այսինքն այդ պլյուս եւ մինուսը իրար հետ գալիս են։ Եվ այսպես հաջորդը մոգականը պարզապես մեկ այլ բառ է հոգեկանի բնորոշման համար։ Եթե մենք չենք գիտակցում, թե ինչ է կատարվում մեր ներսում, ապա արտաքուստ մեզ թվում է, թե դա ճակատագիրն է։
Ահա։ Չբացահայտված հարցերը մենք տանում ենք դեպի ճակատագիրը, սովորաբար այդպես է լինում։ Հաջորդը հետևյալն է՝ քունը փոքրիկ փակ դուռը, որը բացվում է տիեզերական գիշերում եւ տանում է դեպի հոգու ամենագողտրիկ եւ հեռավոր անկյունները։ Շատ ժամանակ մենք տրվում ենք երազներին, բայց կարելի է նաեւ նշել, որ պետք չէ շատ տրվել երազներին, քանի որ այն կտանի եւ կտանի։ Ահա, եւ կտանի։ Այո։ Սերը հրագարություն չէ, տեղին է արդյոք խելքբար այստեղ։ Դա եւ լույս է, խավար, որը սկիզբ եւ ավարտ երբեք չի ունենալու եւ ոչ ոք չի կարող խուսափել այդ խորթավոր ուժից։ Իսկապես, սիրո հարցում գիտակցությունը մի քիչ այնքան էլ տեղին չէ։ Օգտակար հանգամանք չի, որովհետեւ սա իսկապես շատ գիտականներ լայ որպես հիվանդություն են, չէ՞, բնորոշը։ Եվ հիշեցի Ռոդենը, կարծեմ, անարագ որդու վերադարձ այնտեղ հայրը կույր է, եւ որդուն, այսինքն նա այնքան է սիրո որդուն, եւ նա չի նա վեճակը նրա կերտոտ լինելը, չէ, նրա ապունները, եւ նա պարզապես սիրում է, եւ սենել հաճախ այդպես կույր է, եւ նա գիտակցորեն չի ընդդացում, ահա ինչպիսի մարդ, ինչպիսի ազնարություն սիրահարում է եւ վերջ։ Այսա կարող ենք առանց գիտակցության հաշվարկների, սա կարող ենք վերագրել թերևս ճակատագրին։ Այո։ Եվ այսպես արգելիներս նախավերջինը հետևյալն է. Հետևիր այն կամքին եւ ուղուն, որ փորձը հաստատում է որպես քո սեփական է, այսինքն որպես քո սեփական անհատականության իրական արտահայտում, այսինքն մենք պետք է ունենանք մեր սեփականը, մերը։ Եվ վերջին միտքը սա է, ցանկացած կախվածություն շատ վատ է, լինի դա թմրադեղերից, լինի ալկոհոլից, իդեալիզմից եւ անգամ սուրճից։ Այո։ Եթե սուրճ դեռ չեք հասել ընդունել, կարող եք դնել օրան, դեռ առավոտ է, մի վախեցեք չհաշալուց, հիմա կարող եք ընդունել օրվա ընթացքում, կարող ենք այն կարգավորել։ Այո, սուրճի հետ մեկտեղ հարգելիներս չենք մոռանում դիտել եւ զվարճանալ 6 կադրն է բաց սենյակի եթերում։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, Տատիկի դեղատոմս բաժնում ենք արդեն գտնվում, այսօր մեր տատիկը մեզ է ուղարկել շատ հետաքրքիր երեք մթերքի մասին փաստեր, որոնք որ գեղեցկացնում են հատկապես մեր մաշկը գեղեցկացնող միջոցներից, մենք շատ ժամանակ օգտվում ենք այնպիսիներից, որոնց մեջ պարունակվում են շատ ավելի քիմիական նյութեր, սակայն մեր տատիկը ինչպես միշտ ուղարկել է այսպես ասած ընտանեկան դեղատոմսեր, որոնք օգտագործելով մեր մաշկը շատ ավելի թարմ, փայլուն եւ առողջ տեսք ունենա։ Առաջինը թերևս ներկայացնի Էդգարը։ Առաջինը կարմիր պղպեղն է եւ վիտամին C-ով շատ հարուստ է, եւ մեկ կարմիր պղպեղ օրվա համար բավական է, որ այն պարունակի օրվա վիտամին C-ի չափաբաժինը։ Այն նաեւ զգալի քանակությամբ դիետիկ մարաթելեր եւ B6 վիտամին է պարունակում, այն հարուստ է կարոտինոիդներով, որոնք կանխում են կնճիռների առաջացումը եւ լայնացնում արյան շրջանառությունը, երիտասարդացնելով մաշկը։ Ահա։ Երկրորդ տարբերակում հարգելի հեռուստադիտողներ, հաճելին համադրում ենք օգտակարի հետ մուկ շոկոլադի մասին է խոսքը, այն իր մեջ պարունակում է այնպիսի հակաօքսիդանտներ, ճարպաթթուներով եւ ֆլավանոլներով հարուստ է, որոնք նպաստում են փայլուն մաշկ ունենալուն։ Հակաօքսիդանտները լավ պաշտպանիչ ուժ են նաեւ արևահարվելու դեմ, այնպես որ օգտագործում ենք մուկ շոկոլադ, ստանում ենք եւ հաճույքը եւ օգտակար հետևանքները սպասեցնել չեն տալիս։ Կոկոսի յուղն է, սիրելի հեռուստադիտողներ, նաև ձեր երիտասարդացման, թարմացման գրավական։ Այն կոկոսի յուղը ճարպիրով հագեցած մթերք է 90% կալորիաներով։ Այն պարունակում է լաուրինաթթու, որը հզոր հակաբակտերիալ և հակավիրուսային գործակալ է և պաշտպանում է վիրուսներից, վարակներից, բորբոքումներից և վշտիկներից։ Այն նաև հարուստ է ճարպաթթուներով և վիտամին E-ով։ Ահա, շնորհակալություն ենք հայտնում եւս մեկ անգամ մեր տատիկին, ինչպես միշտ։ Եվ բոլոր տատիկների երկարակեցություն մաղթելով։ Ահա, ինչպես միշտ մեզ ուղարկել է հետաքրքիր եւ գեղեցիկ բաղադրատոմսեր, ողջունում ենք բոլոր տատիկներին եւ ասում ենք, մենք ձեզ շատ-շատ սիրում ենք։ Իսկ ահա մեր ռեժիսորն էլ, տեսնենք թե ինչ հետաքրքիր նյութ է մեզ համար պատրաստել։ Այսօրվա մեր եթերաժամի վերջին վարժնում են գտնվում հարգելի հեռուստադիտողներ, եւ շատ ավելի հետաքրքիր կլինի այս նյութը նրանց համար, ովքեր սիրում են մոմեր, մոմերի հետ կապված թեմաներ։ Այս վարժնում պետք է ներկայացնենք, թե ինչ նշանակություն ունի մոմերի գույնը, եւ այսպես առաջինը նարնջագույնն է։ Այս տեսակի մոմերը, այս գույնի մոմերը նպաստում են ստեղծագործական գործընթացին, ստեղծում են լավ, ուրախ եւ ստեղծարար մթնոլորտ։ Կարմիրը բարենպաստ ազդեցություն է թողնում նյութափոխանակության վրա, նաև առաջացնելով գիրք, սեր եւ ցանկություններ։ Այո, իսկ սպիտակգույնի մոմերը իրենց վրա շատ են ընդունում արևի էներգիան, ճառագայթները եւ այդպիսով ուրախ տրամադրություն են սփռում, բարի տրամադրություն են սփռում այն միջավայրում, որտեղ որ գտնվում են։
Երկնագույնը ընտանիքում ստեղծում է ներդաշնակ եւ փոխ հասկացված մթնոլորտ, չէ՞ մթնոլորտ։ Այո, իսկ վարդագույն մոմերը, հարգելի հեռուստադիտողներ, ավելի շատ նախատեսված են կանանց համար, կանացիություն են այն խորհրդանշում եւ բերում են իրենց հետ գեղեցիկ եւ ռոմանտիկ տրամադրություն։ Կանաչը նպաստում է նոր ձեռնարկների իրականացմանը, վանում են անհաջողությունը եւ նախանձը։ Կապույտ տեսակի մոմերը սրում են զգացմունքները, դրական թե բացասական նրանք բորբոքվում են երևակայությունը, այսինքն եթե ձեր միջավայրում գտնվում է կապույտ մոմ, ապա պետք է շատ ավելի զգույշ լինել, քանի որ նա, ինչպես հասկացրանք, բարձրացնում է եւ բացասականի եւ դրականի ազդեցությունը։ Եվ վերջում դարչնագույն եւ մոխրագույն մոմերն են, այս մոմերը վանում են լարվածությունը, նպաստում հոգու եւ մարմնի հանգստության։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, հուսանք դուք ձեզ համար ընտրեցիք այն գույնի մոմը, որը շատ ավելի հաճելի է ձեզ եւ կլինի հաճելի նաեւ ձեր շրջապատի համար։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, մնացեք սիրով եւ միշտ ֆորտունայի հետ։ Եվ ամեն դեպքում, ինչքան էլ մեր շրջապատում լինեն գորգույներ, փորձեք կյանքում գտնել ձեզ համար գուննեղ իրավիճակներ եւ ձեր կյանքը զարդարել գուննեղ եւ գունազարդ, այսպես ասած, կենսակերպ ստեղծել։ Եղեք երջանիկ եւ մնացեք ֆորտունա մարզային միասին։ Ցտեսություն։ Հաջողություն։